Իլհամ Ալիևը նոր հարցազրույց է տվել ֆրանսիական France 24 միջազգային հեռուստակայանին։ Այդ ողջ հաղորդման մեջ, որ լիքներ ստերով, Ալիևը մի հանգամանքի անդրադարձավ եւ մի բացահայտում արեց, որ սուտ չէր եւ որ անչափ կարեւոր է հայկական կողմի հասկանալու առումով։ Դա Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ ունեցած իր վերջին զրույցի մեխն էր, որ դարձյալ բացահայտեց հայկական քաղաքական մտքի տասնամյակներ շարունակ գոյություն ունեցած ծայրաստիճան սնանկությունն ու վախվորած տգիտությունը։ Ալիևն ասաց, որ Մակրոնից հավաստիացում է ստացել կոնֆլիկտում Ֆրանսիայի չեզոք կողմ մնալու վերաբերյալ, քանի որ Ֆրանսիան Մինսկի խմբի անդամ է։ Սա Ադրբեջանի համար չափազանց մեծ եւ կարեւոր դիվանագիտական նվաճում է, որում դարձյալ մենք ենք մեղավոր։ Եթե մինչ այդ Ֆրանսիան պատրաստ էր գրեթե բացահայտ աջակցել Հայաստանին, ելնելով այն ենթադրությունից, որ իրականում բանակցություններն այլևս անհնար են, ապա հիմա, երբ շարունակում են հնչել բանակցությունների վերաբերյալ խոսքեր եւ մտքեր, իսկ առավել լուրջ մակարդակներում հնչեցվել է Մինսկի խմբի ձևաչափի պահպանման հրամայականը, այդ թվում եւ Մոսկվայի արդեն ձախողված հրադադարի փաստաթղթում, ապա Ֆրանսիան, բախվելով Ադրբեջանի իրավական վերջնագրին, ստիպված է այլևս ընդունել, որ քանի որ Մինսկի խումբը կենթանի է եւ այն ըստ հայկական կողմի մնալու է կենսունակ ձևաչափ, ապա ինքը որպես դրա համանախագահ ստիպված է չեզոք մնալ։ Ես բազմիցս եմ ասել, պնդել եւ բացատրել, որ պատերազմը, յուրաքանչյուր պատերազմ եւ հատկապես լայնածավալ վճռական պատերազմը նշանակում է, որ դիվանագիտական բոլոր ճանապարհները փակված են, բոլոր կամուրջներն այրված, բոլոր երկխոսության հնարավորություններն այլևս անվերադարձ մեռած։ Այդ պատճառով է, որ նույն ԽՍՀՄ երկրորդ համաշխարհայինի սկսվելուց հետո բանակցեց եւ պայմանավորվեց Երրորդ Ռեյխի հետ, բայց երբ Հիտլերը հարձակվեց ԽՍՀՄ-ի վրա եւ պաշարեց Մոսկվան, իսկ ապա եւ Լենինգրադը այլևս երբեք բանակցությունների փորձ անգամ չեղավ։ Թե առաջին տարիներին պարտվող ԽՍՀՄ եւ թե հաղթանակող Ռեյխը հրաշալի հասկանում էին, որ այդպիսի վիճակում բանակցությունները բացառված են, բանակցողները հիմար, բանակցությունների հեռանկարն անհնար։ Երրորդ Ռեյխն ու ԽՍՀՄ ղեկավարությունը եւս մեկ անգամ հանդիպեցին արդեն պատերազմի ավարտից հետո, բայց ոչ թե բանակցելու, այլ Գերմանիայի սեփական կապիտուլյացիայի մասին փաստաթուղթ ստորագրել տալու համար։ Մեր ահռելի, ճակատագրական հերթական սխալն այն է, որ մեր քաղաքական միտքն ու հասարակությունը ամենևին չեն հասկանում, որ որևէ բանակցություն մեզ այլևս ոչինչ չի տալու, եւ եթե դրանք տեղի ունենան, տեղի են ունենալու կամ մեր հաղթանակի, կամ թշնամու պարտության թեմայի շուրջ, ինչպես էլ որ դա փաթեթավորվի։ Անդառնալիության կետն այլևս վաղուց անցած է եւ բանակցությունները նախկին ձևաչափով այլևս անհնար են լինելու։ Մինսկի խումբը եւ համանախագահների եռյակը մի ձևաչափ է, որ ստեղծվել էր միջնորդներին առաջարկելու լուծումներ, ինչպես ասում են, փոխզիջումների լուծումներ, որոնք ինչպես արդեն անհերքելիորեն պարզվեց, տասնամյակներ շարունակ ընթացել են նախ տարածքներ կարգավիճակի, իսկ հետո արդեն տարածքներ խաղաղության դիմաց ֆորմուլայով։ Դա այն ֆորմուլան է, որ ըստ Հայաստանի վարչապետի եւ ըստ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Լավրովի ենթադրում է հայկական կողմից Ադրբեջանին հանձնել նախ 5 ազատագրված շրջանները, ապա եւ Լաչինն ու Քելբաջարը, որից հետո կողմերը պայմանավորված են եղել քննարկել նախկին լղիմի իրականում իսկական մեծ Արցախի այդ փոքրիկ հատվածի հայկական բնակչության ապրելու պայմանները Ադրբեջանի կազմում։ Սա են մադրիդյան սկզբունքները, որ հետո վերափոխվեցին Կազանյան փաստաթղթի, իսկ ապա Լավրովյան պլանի։ Սա էր 2016-ի ապրիլյան պատերազմի պատճառը, որովհետև ինչպես շատերն են կասկածում, Սերժ Սարգսյանը ամենայն հավանականությամբ պետական դավաճանություն էր գործել, պայմանավորվելով պատերազմով այդ տարածքները հանձնել։ Հետո փաստորեն ելնելով Փաշինյանի խոսքերից, այդ նույն փաթեթի արկայության պայմաններում սեղանի շուրջ է նստել Նիկոլ Փաշինյանը, բայց երբ պնդումներն ու ճնշումները խստացել են, հրաժարվել է համաձայնել այդ տարբերակին։ Եվ Ալիևը, որ 26 տարի պատրաստվում էր հաշվարկելով, որ արդեն բանակցելն անգամ անիմաստ է, որովհետև ռազմական առումով ինքը հասել է բարենպաստ հանգրվանի, իսկ Հայաստանն այնպիսի իրավիճակում է, որ կարող է հարմար պահ համարվել իր համար, հարձակվեց։ Ավանդաբար բանակցությունները Մադրիդա-Կազանյան Լավրովյան փաթեթով հայկական առաջին 3 նախագահները կամ համարել են խնդիրը լուծելու եւ դրանից ազատվելու միջոց, եւ կամ խնդիրը մինչեւ իրենց ժամկետների ավարտը ձգձգելու, պատասխանատվությունը հաջորդին թողնելու մեթոդ։ Դա ոչ այլ ինչ է, քան քաղաքական բլեֆ,
որ հատուկ է գավառական գործիչներին, որոնք խորամանկություն ունեն, բայց այդ խորամանկությունը բավարարում է էժանագին խաբկանքների համար միայն։ Միաժամանակ դա տոքսիկ, թունավոր հանգամանք է, որովհետև իրավական եւ միջազգային առումով երկրի ուսերին դնում է պարտավորություններ, որոնց իրագործումը չի կարող անընդհատ եւ հավերժ բլեֆով հետաձգվել։ Հատկապես երբ թշնամի կողմը խիստ հետևողական է եւ իր ազգային գաղափարախոսության հիմքում ունի անկանգ եւ անverջ նվաճումն ու բանակցող մյուս կողմի ոչնչացումը։ Ադրբեջանն իհարկե հասկանում էր հայկական այդ բլեֆի հանգամանքը։ Այդ դեպքում ինչու էր սպասում, ինչու էր համբերում։ Հիմար էին արդյոք։ Ոչ իհարկե։ Նախ չէր սպասում, ավելի շուտ ձեռքերը ծալած չէր նստել։ Ադրբեջանը ողջ կեղծ հրադադարի ընթացքում դիվանագիտական ահռելի աշխատանք էր կատարում։ Ընթացքում վերակազմավորում իր բանակը, հասարակությանը ներարկում ատելության ահռելի ծավալների թույն, սերունդներ կրթում խոր հայատյացությամբ եւ ամրացնում շփման գծի իր դիրքերը։ Բոլոր 26 տարիների ընթացքում, որ հայկական կողմը դիտարկում էր որպես հրադադարի շրջան, Ադրբեջանը անընդհատ կրակում էր սահմանին եւ դրանով փորձում չթուլացնել լարվածությունը։ Դրանով սեփական հասարակությանը մշտապես պահելով վառոդի հոտի մոտակայքում, իսկ հայաստանյանին լարվածության մեջ։ Միաժամանակ Ադրբեջանը անընդհատ առանց դադարների ահռելի քանակությամբ զենք էր գնում։ Հարձակողական ամենաառաջադեմ սպառազինություն։ Ադրբեջանը նոր տիպի բանակ էր կառուցում, որտեղ առաջնային կարևորություն էր ստանում օդային խիստ դժվար խոցելի բաղկացուցիչը։ Այդ ողջ ընթացքում հայկական կողմը սեփական հույսը նախ դրել էր Ռուսաստանի, իսկ ապա եւ հայկական լավատեսության վրա, որ վատ բան չի լինի, վատ չմտածենք, որ վատ չլինի, հերու վանենք պանիկան եւ նեգատիվիզմը, մեր հասարակությանը հատուկ եւ մեր իսկ համար կործանարար հիմար մոտեցումը կիրառելով։ 16 ապրիլը փորձարկումային հանգրվան էր։ Ադրբեջանը ապրիլից դասեր քաղեց։ Հայաստանում ամենայն հավանականությամբ տեղ գտած դավաճանությունը տապալվեց երիտասարդ հերոսների կյանքերի գնով, իսկ երկրի ներսում սկսված խորենացու փողոցի զինված ապստամբության դրվագն ու հակադավաճանական հասարակական տրամադրությունների սկսումը Ադրբեջանին ավելի հակեցին այն մտքին, որ պետք է մոտեցնել ռազմական ահռելի ուժով խնդրի լուծման պահը։ Ըստ էության Ադրբեջանը փաստորեն օգտվեց բանակցային ձևաչափի բովանդակությունից, որ դիվանագիտական քաղաքական ասպարեզում իր համար Հայաստանի վրա միջնորդների կողմից անուղղակի հսկայական ճնշման լծակ էր, իսկ ռազմական առումով իրեն 26 տարվա ժամանակ շնորհեց պատերազմի պատրաստվելու համար։ Միսկի խումբն ինքնին դրական ֆորմատ էր։ Դրանում Հայաստանի պաշտոնական եւ ռազմական դաշնակից Ռուսաստանն է, Հայաստանի հանդեպ խիստ բարեկամաբար տրամադրված ԱՄՆ-ը եւ Հայաստանի մերձավոր բարեկամ Ֆրանսիան։ Բայց Միսկի խմբում անհնար էր Հայաստանի համար հասնել որևէ դրական արդյունքի, եթե դրա հիմքում ընկած էր որևէ զիջում, որ հայկական կողմում փաթեթավորում էին եւ անգամ հիմա ոմանք փաթեթավորում են այսպես կոչված փոխզիջում խաբկանքային բնորոշմամբ։ Միսկի խումբը անպտուղ է եւ քանի դեռ Հայաստանի իրար հետևող իշխանախմբերի բլեֆները եւ ժամանակային ձգձգումներն աշխատում էին, այն լատենտ էր, այսինքն պահի մեջ անվնաս, թեև հեռանկարում ահռելի եւ անխուսափելի ռիսկեր էր պարունակում։ Միսկի խումբը կլիներ հեռանկարային եւ Հայաստանի համար խիստ նպաստավոր առաջարկներ ներկայացնող մի կառույց, եթե բանակցությունների միջնորդական այդ առաքելությանը Հայաստանը հենց սկզբից հայտարարեր, որ իր համար տարածքային զիջումներն անընդունելի են եւ դրանք չի քննարկելու։ Եթե հայկական կողմն անգամ Միսկի խմբի նախապատերազմական ողջ շրջանի որևէ յուրաքանչյուր հանգրվանում անգամ հանդգներ ասելու, որ դա անընդունելի է։ Անհրաժեշտ է նաև հասկանալ, որ Միսկի խումբը որևէ պարտադրիչ գործառույթներ կամ առաքելություն չունի եւ չի կարող ունենալ։ Այն մի կառույց է, որ ստեղծվել է կողմերի միջև միայն միջնորդ լինելու համար, սեփական առաջարկություններով հանդես գալու համար, որոնց կողմերը կարող էին համաձայնել կամ չհամաձայնել։ Բայց Հայաստանը լինելով Լևոն Տեր-Պետրոսյանի գլխում ծնված, ազատագրված տարածքները Ադրբեջանին Արցախի անկախության անպիտան եւ վտանգավոր գաղափարի դիմաց հանձնելու սակարկության առարկայի մտավոր գերի, այդպես էլ չկարողացավ փոխել բանակցային բովանդակությունը, դրանով մշտապես բանակցելով ըստ էության սեփական պարտության հանգեցնելի գաղափարի շուրջ եւ հուսալով, որ սեփական բլեֆը հարատև կապրի։
Մեկ այլ հանգամանք եւս խանգարեց Երևանին փոխելու Մինսկի խմբի շրջանակներում 26 տարի բանակցվող փաթեթի բովանդակությունը։ Դա հայկական քաղաքական մշակույթի եւ հատկապես հայկական դիվանագիտական մտքի անհերքելի ողորմելի վախկոտությունն է։ Այսպես կոչված եւ որպես մեկ միասնականություն գոյություն չունեցող միջազգային հանրության երևակայական ցասման կամ Հայաստանի համար ոչ նպաստավոր արձագանքներից սրբազան սարսուռը։ Եվ ինչպես անձամբ ինձ են տարիների ընթացքում մինչև բոլորովին վերջերս բացատրել ամենատարբեր ռեժիմների եւ իշխանությունների բարձրաստիճան պաշտոնյա ներկայացուցիչները, այսքան տարիներ աշխարհի արչեւ բանակցված բովանդակությունից կտրուկ հրաժարվելու ըստ իրենց խոսքերի անկարողությունն ու իրենց երևակայած, բայց իրականում անհնար բացասական արձագանքները։ Հիմա այլևս պատերազմ է։ Մինսկի խումբը լինելով նախկինում Հայաստանի համար իրականում ամենաընդունելու, ավելի շուտ միակ ընդունելի ձևաչափը, բայց սեղանին ունենալով Հայաստանի կողմից իրականում Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից հորինված ու համաձայնեցված եւ այդպես էլ երբևէ հետ չկանչված մադրիդյան բովանդակություն, թեև բուն մադրիդյան սկզբունքները Քոչարյանի օրոք են հստակ փաստաթղթավորվել, հանդիսանում է Հայաստանի վրա կախված դիվանագիտական եւ քաղաքական դամոկլյան սրի կառափնարան, որտեղ Հայաստանը կարող էր եւ է միայն կորցնողի դերում լինել։ Թե ինչու է Հայաստանը մշտապես առանց բացառության խոսել Արցախի մեզ իրականում անպիտան, բայց գեղեցիկ եւ հայրենասիրական հնչող, բայց խորքում խիստ վտանգավոր կարգավիճակի ճանաչման, իսկ ազատագրված տարածքների մասին, որպես բուֆերային կամ անվտանգության գոտի եւ այլն, այլ թեմա է։ Դրան մենք առավել ծավալուն անպայման առաջիկայում կանդրադառնանք, բայց հիմա կարևոր է հասկանալ հենց Մինսկի խմբի հանգամանքը։ Ինչպես սկզբում ասացի, Մինսկի խմբի առաքելությունն իրականում այս պատերազմի սկսմամբ ավարտվեց։ Բանակցություններն ու դրանց որևէ հնարավորություն առհավետ ավարտվեց այն պահին, երբ հնչեց այս պատերազմի ադրբեջանական առաջին համազարկը։ Բանակցությունների իրենց սպառած լինելու մասին անգամ անկեղծորեն հայտարարեց ինքը Ալիևը հենց առաջին օրերին։ Այսօր նա արդեն խոսում է միայն Հայաստանի իր պատկերացրած պարտության շուրջ բանակցությունների մասին եւ խոսում է միայն վերջնագրերով։ Մոսկվայում ստորագրված իբրև թե հրադադարի փաստաթղթով, սակայն Հայաստանն ու Ադրբեջանը հանկարծ համաձայնեցին նաեւ, որ բանակցությունները հնարավոր են եւ դրանք կարող են լինել արկա ֆորմատով ճակերտների մեջ եւ ճակերտների մեջ սուբստանտիվ, այսինքն առարկայական կամ բովանդակային։ Ինչ է նշանակում արկա ֆորմատը։ Դա Մինսկի խմբի ձևաչափն է, դարձյալ մադրիդյան սկզբունքները, որ հիմա Լավրովյան պլանի տեսքով են հանդես գալիս։ Ինչ է նշանակում սուբստանտիվ, այսինքն բովանդակային բանակցություններ։ Դա իր հերթին նշանակում է, որ եթե Հայաստանը վերադառնա այն ձևաչափին, որի ողջ ահավորությունը միաժամանակ անկեղծորեն բացահայտեցին վարչապետ Փաշինյանն ու նախարար Լավրովը, այսինքն տարածքների հանձնում, խաղաղության դիմաց եւ Արցախի Ադրբեջանի կազմում ինչ որ կարգավիճակով գոյություն, ապա ըստ այդ տրամաբանության Հայաստանը պետք է արդեն ճակերտների մեջ սուբստանտիվ, իսկ այլ խոսքերով այլևս ոչ բլեֆային գործողություններ իրականացնի։ Այսինքն պատերազմի պահին, երբ Ալիևի նախնական բլիցկրիգային պլանը տապալվել է, բայց նոր որդեգրված ռազմավարության մեջ նա իրեն այլևս վստահ է զգում, պատերազմն Ադրբեջանն օգտագործում է ռազմադաշտում նվաճումներ արձանագրելու ձգտմամբ եւ նպատակով, իսկ դիվանագիտական ասպարեզում այդ նույն պատերազմը դարձնում է Հայաստանի դեմ եւ Հայաստանի վրա արդեն դիվանագիտական շանտաժի ու հարկադրանքի գործիք։ Եվ ինչ է ստացվում։ Ստացվում է, որ բանակցային ֆորմատի, դրա բովանդակության եւ անգամ Մինսկի խմբի հանգամանքները կարող են դառնալ Հայաստանի համար խիստ ոչ նպաստավոր։ Դա հասկանալու համար բավարար է Միացյալ Նահանգներում հաղթանակի շանսեր ունեցող եւ իր ըստ էության հայամետ հայտարարություններով հայտնի տեխնացու Ջո Բայդենի վերջին հայտարարությունն ընթերցելը։ Դրանում Բայդենը ակնհայտ աջակցություն է հայտնում Հայաստանին ընդդեմ Ադրբեջանի, բայց պնդում է, որ ամեն դեպքում Հայաստանը պետք է այլևս վճռականորեն տրամադրվի Ադրբեջանին ճակերտների մեջ վերադարձնել ազատագրված 7 շրջանները։ Բայդենի ընտրվելու դեպքում դա դառնալու է ԱՄՆ արտաքին քաղաքականության Հայաստանի ուղղությամբ վարվող կարևոր հանգուցակետերից մեկը։ Թրամփի վերընտրվելու դեպքում նույնպես եւ անգամ ավելին, արդեն առանց հայամետության որևէ նշույլի։ Բայց ինչու է այդպես։ Ունի արդյոք դրանում որևէ մեղավորություն ԱՄՆ։ Ոչ, չունի։ Չունի, որովհետև Հայաստանը
ոչ երբևէ այս պատերազմից առաջ եւ ոչ երբևէ այս պատերազմի ընթացքում չի ընդունել, որ Մինսկի խումբը ողջ բանակցային process-ը եւ դրա բովանդակությունը համաձայն որի Հայաստանի առաջին հանրապետության իրավական քաղաքական եւ իհարկե պատմական տարածք հանդիսացող Արցախ ու Տիկ նահանգները ոչ թե իրենց իրավական սկիզբը առնում են խորհրդային Ադրբեջանի կազմում, որի անգամ իրավահաջորդը չէ այս Ադրբեջանի երրորդ հանրապետությունը, այլ դրանից շատ առաջ Հայաստանի առաջին հանրապետության ժամանակ եւ կազմում եւ այդ հիմքով հանդիսանում են նաեւ այսօրվա Հայաստանի ազատագրված տարածքներ, որովհետեւ մենք մշտապես հետապնդել ենք Տեր-Պետրոսյանական եւ Սերժ Սարգսյանական այն թեզերը, որ դրանք հայկական չեն, այլ սակարկման առարկա, որ Աղդամը մեր հայրենիքը չէ ճակերտների մեջ եւ այլն, մինչդեռ ազգերի ինքնորոշման մեզ համար իրականում խիստ աննպաստ դրույթը կիրառելու կարիք անգամ չէր լինի, եթե մենք այսքան տասնամյակներ փաստացիորեն եւ իրականում չճանաչեինք ադրբեջանական ԽՍՀ-ին Արցախի բռնակցումը որպես Արցախի օրինական կարգավիճակի սկիզբ, այլ մեր սեփական ավելի վաղ միջազգայինորեն ամրագրված իրավատիրությունը մեր հայրենիքի այդ տարածքի նկատմամբ ընդունեինք որպես հիմք։ Տասնամյակների այս ծանր եւ թունավոր ժառանգությունն ահռելի դիվանագիտական ռիսկեր է պարունակում, եթե հայկական կողմն այնուամենայնիվ ստիպված լինի նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Իսկ եթե չնստի, այդ ռիսկերը լինելու են պատերազմի ավարտից հետո, որովհետև թե Արցախի միայն Հայաստանի կամ անգամ այլ երկրների կողմից իրականում չիրականանալիք ճանաչման պարագայում, եւ թե Մինսկի խմբի արկա փաթեթի Լավրովյան տարբերակով անհնար է լինելու միջազգայինորեն սուվերենություն ապացուցել իրականում Հայաստանի ազատագրված այդ տարածքների նկատմամբ։ Այն տարածքների, որոնց վրա հենց հիմա, հենց այս օրերին հերոսաբար իրենց անգին արյունն են թափում եւ գլուխները հավերժ խոնարհում մեր հարյուրավոր որդիներն ու եղբայրները։ Հիմա մի իրավիճակում, երբ նախկին ֆորմատն այլևս ոչ միայն անհնար է, որ Հայաստանի համար ընդունելի լինի, որովհետեւ ուղղակի արդեն բլեֆից սպառված լինելու պայմաններում վերածվելու է այն կատարելու միջազգային հարկադրանքի, այլև որովհետև պատերազմն ու ադրբեջանա-թուրքական հրեշավոր ագրեսիան նշանակում են, որ այլևս սպառված են բոլոր բանակցությունների հնարավորությունները, անհրաժեշտ է հրաժարվել այդ ֆորմատից եւ Մինսկի խումբը հայտարարել սպառված եւ այլևս անգո, void and null, ինչպես ասում են անգլերեն եզրաբանությամբ։ Մենք պետք է հասկանանք, որ սա այս մոտեցումը ծայրահեղականություն չէ, որ դրա համար Հայաստանին ոչ ոք ոչինչ չի անելու, Հայաստանի ականջները չեն քաշելու։ Եվ եթե Ադրբեջանը տապալելով անգամ այդ Հայաստանի համար խիստ աննպաստ բանակցային ձևաչափը գնաց պատերազմի, ապա Հայաստանը լիարժեքորեն իրավասու է միջնորդներին ասելու, որ իրենց աշխատանքը նախկին բովանդակությամբ եւ ընդհանրապես նախկին տրամաբանության մեջ ցավոք այլևս պտղատու լինել չի կարող։ Չի կարող պտղատու լինել, որովհետեւ այլևս պարզ է առհավետ, որ այսպիսի թշնամու հետ բանակցել չի լինի, ընդհանուր հայտարարի գալ չի լինի։ Հենց բանակցությունների ֆորմատի եւ դրա կաղապարի Մինսկի խմբի կենսունակ մնալու պայմաններում է, որ Հայաստանի համար այդ այսպես կոչված սուբստանտիվության սուրը դիվանագիտական լուրջ ճնշումների գործիք եւ լուրջ քաղաքական սպառնալիք կարող է դառնալ։ Մինչդեռ Մինսկի խմբի ավարտի մասին հայտարարելը Հայաստանին թույլ կտա այլևս չնստել բանակցությունների սեղանի շուրջ եւ բանակցել մի կողմի հետ, որ մեզանից մի ամբողջ սերունդ է խլել, ահռելի վնասներ հասցրել մեր երկրին եւ որը գործում է իսլամական պետություն կազմակերպության սկզբունքով, մեթոդներով եւ անգամ մարտիկների մասնակցությամբ եւ որի հետ բանակցություններն ուղղակի ոչ մի լավ բանի այլևս երբևէ չեն կարող հանգեցնել։ Բանակցում են բանական մարտնչող կողմի, կոնվենցիոնալ, դասական տիպի հակառակորդների հետ։ Անհաշտ ցեղասպան գաղափարախոսությամբ քեզ ոչնչացնելու, քո տարածքը խլելով միմյանց միանալու եւ միասնական կայսրության երազանք ունեցողների, գլխատիչ իսլամիստ ծայրահեղականների մեթոդներով հոգեբանությամբ եւ մասնակցությամբ քեզ ոչնչացնելու աննահանջ ազգային գաղափար ունեցողների հետ բանակցություններն ու բանակցային ֆորմատներն անիմաստ են, անհեթեթ են եւ անթույլատրելի։ Դրանք սահմանակից են սեփական հանցավորության հետ։ Երկրորդ համաշխարհայինում դաշնակից երկրները, այդ թվում ԱՄՆ, Միացյալ Թագավորությունն ու ինքը ԽՍՀՄ երբևէ չփորձեցին անգամ բանակցել Հիտլերի ցեղասպան ռեժիմի հետ։ Սեփական երկրների կեսը գրաված իսլամական պետության հետ բանակցելու մասին անգամ չմտածեցին ոչ Սիրիան եւ ոչ էլ Իրաքը, հակաահաբեկչական օպերացիաներ իրականացնող ոչ ԱՄՆ եւ ոչ էլ նույն Ռուսաստանը։ Իսկ Իսրայելն ընդհանրապես չի բանակցում իր թշնամիների հետ։ Իսրայելը միայն ոչնչացնում է նրանց։
Եվ եթե բանակցում է, ապա միայն խելացիորեն խաբուսիկ պատկեր ստեղծելու նպատակով, եւ երբեք զիջումների չի գնում։ Միակ առաջնորդը Իցխակ Ռաբինը, որ քայլ արեց թշնամուն ընդառաջ, սպանվեց սեփական քաղաքացու կրակոցից եւ գործընթացն առհավետ կանգ առավ։ Չեն բանակցում եւ գրեթե հավասար ուժեր ունեցող Հնդկաստանն ու Պակիստանը, նրանց ամենազգայուն վեճի աղբյուր հանդիսացող Քաշմիրի շուրջ բանակցությունների վերաբերյալ տասնամյակներ շարունակ անգամ ակնարկներ չկան։ Նորմալ է անհաշտ եւ անզիջում թշնամու հետ չբանակցելը։ Դրա համար չեն պատժում, անկյուն չեն կանգնեցնում, հատկապես իրեն բսկտողի հետ բանակցելուց հրաժարվող մարդակերի զոհին չեն կախում։ Ընդհանրապես ապշեցուցիչ է հայկական քաղաքական մտքի այն երկճոտ ու միաժամանակ տգետ ենթադրությունը, թե կոնֆլիկտի վերջում կամ խաղաղ ապրելու համար անպայմանորեն պետք է բանակցել։ Դա նույնպես գալիս է Հայաստանի առաջին հրշեական ռեժիմի պարագլուխների կիսագրագետ եւ իրական քաղաքականությանն անծանոթ լինելու հանգամանքից։ Իրականում ամենևին անպայման չէ, որ մարտնչող կամ մարտնչած թշնամի կողմերը բանակցեն, ինչ որ բաներ փոխզիջեն միմյանց, կամ որ ընդհանրապես խոսեն։ Իհարկե տեր-պետրոսյանական հայտնի տրամաբանության շրջանակներում, որ պետք է հասնել թուրքերի եւ ադրբեջանցիների հետ նորմալ հարաբերությունների աստիճանի, եւ Սերժ Սարգսյանական հավատալիքը, որ 2009 թվականի հայ-թուրքական արձանագրությունների խայտառակ ու արագորեն տապալված հանգամանքը կարող էր Հայաստանին օգուտ բերել, հանդիսացել են հենց այն հիմքերը, որոնց վրա կառուցվել է մեր հասարակական ինքնակործանման հերթական կեղծ միֆը, թե բանակցությունները մեզ անհրաժեշտ են ինչ որ արդյունքի հասնելու համար։ Մինչդեռ, ինչպես հիմա կյանքն է ցույց տալիս, բանակցություններ թե ոչ, միևնույն է, թշնամու ազգային գաղափարն ու միակ նպատակը ոչնչացնել մեզ, դրանից ոչ մի փոփոխության չի ենթարկվում։ Ընդհակառակն յուրաքանչյուր բանակցությունը նրա կողմից դիտարկվում է որպես առավել էժան եւ հեշտ միջոց, ռազմական ճանապարհով Հայաստանի գրավման գաղափարը փաստաթղթային ստորագրություններով գրավելով փոխարինելու գործիք։ Մենք մեր քաղաքական միտքը, մեր հասարակությունը եւ ոչ միայն հասարակությունը, այլևս պետք է սթափվեն եւ հասկանան, որ Հայաստանին ոչ ոք ոչինչի համար այս իրավիճակում ոչինչ չի ասելու։ Հայաստանը ադրբեջանա-թուրքական ագրեսիայի զոհ է։ Թուրքիայի էքսպանսիային, տարածմանը ամբողջությամբ դեմ է ողջ արևմուտքը եւ Ասիայի մեծ մասը։ Լրջորեն դեմ է Չինաստանը, դեմ է Իրանը, դեմ է անգամ Ճապոնիան, դեմ է նաեւ Միացյալ Նահանգները, դեմ է անգամ եւ հատկապես արաբական աշխարհի բացարձակ մեծամասնությունը։ Կատաղիորեն դեմ է արաբական եւ սուննի աշխարհի ամենահզոր խաղացողը, իսլամի հայրենիք եւ կենտրոն սաուդական թագավորությունը։ Այսօր Բաքվի իր պալատում Ֆրանս 24-ի լրագրողին տված իր հարցազրույցում Ալիևը հայտնեց, որ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնից, որից նա հանդգնաբար օրեր առաջ ներողություն էր խնդրում, առնվազն հավաստիացում է ստացել, որ Ֆրանսիան, որպես Մինսկի խմբի համանախագահ երկիր, չեզոք կմնա այս կոնֆլիկտում, քանի որ դա պարտադիր պայման է միջնորդի համար։ Հետո Ալիևն ավելացրեց, որ այդպիսի պաշտոնական հայտարարություն է արել եւ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարը, եւ ցավոք Ալիևը չի ստում։ Մի քանի օր առաջ նախարար Ժան-Իվ Լը Դրիանը հակաթուրքական հայտարարություն է արել Սենատում, բայց եւ հավելել է, որ մեջբերում եմ. այն մանդատը, որ Ռուսաստանի եւ ԱՄՆ-ի հետ միասին մեզ է վստահել ԵԱՀԿ-ն 1994 թվականին, պահանջում է Ֆրանսիայից անկողմնակալություն Լեռնային Ղարաբաղի հակամարտության համատեքստում։ Ֆրանսերեն տարբերակով բնագիրը հնչում է այսպես. Le mandat que nous a confié l'OSCE en 1994 avec la Russie et les États-Unis pose une exigence d'impartialité de la France dans le contexte de crise du Haut-Karabakh. Սրանով պարզ է դառնում, որ Ալիևը, տեսնելով Ֆրանսիայի մեծապես հայանպաստ դիրքորոշումը եւ պահը ճիշտ գնահատելով, հերթական խելացի, նենգ եւ դիվանագիտական լուրջ քայլն է կատարել, հիշեցնելով Մակրոնին Մինսկի խմբի անդամության մասին եւ օգտվելով այն փաստից, որ մենք չենք հայտարարել Մինսկի խմբի եւ ընդհանրապես բանակցությունների գաղափարի անընդունելիության մասին, դրել է Ֆրանսիային լիովին հասկանալի հրապարակային դիվանագիտական փակուղի։ Բայց սա իհարկե միայն Ֆրանսիային չէ, որ վերաբերում է։ Ռուսաստանի արկա եւ արդեն լայնորեն հայտնի այս հանգրվանում Հայաստանին արդեն չոքնած լինելու պայմաններում Ռուսաստանի համար պահպանվող Մինսկի խմբում համանախագահի կարգավիճակը նույնպես կարող է ծառայել որպես պատրվակ բացատրություն չեզոք մնալու եւ Հայաստանին այդպես էլ ուղղակիորեն չոքնելու համար։ Անպայման չէ, որ այդպես լինի, բայց Ֆրանսիայի նախադեպով այն այլևս
բացառված համարել չի կարելի։ Ֆրանսիան մի երկիր, որ Եվրոպան թուրքերից եւ թուրքական ազդեցությունից զերծ պահելու նոր գաղափարի եւ շարժման առաջամարտիկն է, Թուրքիայի էքսպանսիան զսպելու գործում Եվրոպայի ամենահանդուգն եւ ամենաուժեղ խաղացողը եւ հասկանում է թուրքական աշխարհի Հայաստանի դեմ հարձակման հերրահար հետևանքները սեփական երկրի եւ միջին արևելքում սեփական ազդեցության սպառնալիքների մասով, սրանով այլևս զրկվում է Հայաստանին եթե ոչ բացահայտ, ապա թերևս գուցե եւ ծածուկ օգնելու հնարավորությունից։ Բացառված չէ, որ ոչ հրապարակային որոշակի օգնություն այնուամենայնիվ լինի, որևէ մեկը չգիտի, բայց սա այլևս մեծապես սահմանափակելու է լայնամասշտաբ բացահայտ օգնության հնարավորությունն անգամ։ Միաժամանակ հարկ է հիշեցնենք, որ Ֆրանսիան ավելորդ պացիֆիզմով երբևէ չի դյութվել։ Ֆրանսիան ամենաակտիվ մարտական գործողություններ վարողներից էր հակաքադաֆիական արշավի ժամանակ, իսկ բոլորովին վերջերս զորքեր մտցրեց Մալի, երկիրն իսլամիստներից մաքրելու եւ այն կայունացնելու համար։ Ֆրանսիայի դուրս գալը Հայաստանին ուղղակի եւ բացահայտ ռազմական օգնություն ցուցաբերող պոտենցիալ եւ հնարավոր երկրների ցուցակից ոչ թե Ֆրանսիայի մեղքն է, այլ մեր քաղաքական ավանդական մտքի տկարության, մեր անվճռականության, մեր անհավատալի հիմարության արդյունք է, որից հերթական անգամ անուղղակիորեն օգտվում է թշնամին։ Եվ որքան երկար շարունակվի մեր քաղաքական մտքի ու մոտեցումների այս ախտը, այնքան բարձր է լինելու այն առարկայական գինը, որ մենք մեր պատմության մեջ վճարել ենք մարտի դաշտում առյուծ, բայց քաղաքական մեր մտքում տասնամյակներ շարունակ նապաստակ լինելու համար։ Ժամանակն է Մինսկի խմբի թշնամու հետ բովանդակային սուբստանտիվ եւ ոչ սուբստանտիվ, անկեղծ եւ բլեֆային, զիջումային եւ փոխզիջումային, դիվանագիտական եւ մարդասիրական բոլոր ամեն տեսակի բանակցությունների եւ ձևաչափերի, փաթեթների եւ առաջարկների ընդունելիության մահվան փաստը արձանագրելու եւ այդ մասին պաշտոնական հայտարարություն անելու։ Ժամանակն է։ Հայաստանը պետք է հայտարարի, որ ցեղասպան ադրբեջանա-թուրքական տանդեմի հետ ինքը խոսելիք չունի։ Դա անիմաստ է, դա վտանգավոր է, դա հիմք է նոր եւ արդեն իրոք սուբստանտիվ ճնշումների ենթարկվելու, ռազմի դաշտում ձեռք բերածը փայլեցված սեղանի շուրջ ստանալ փորձելու։ Դա այլևս հարթակ է խոսելու մի կողմի հետ, որի միակ դիվանագիտական կամ ռազմական նպատակը ոչ թե խաղաղություն եւ փոխբռնում հաստատելն է, այլ Հայաստանի անզիջում եւ աներկբա ոչնչացումը։ Մինսկի խումբն իր հերթին բարի ցանկությունների եւ Հայաստանի բարեկամներից բաղկացած, բայց արդեն սպառված ընդամենը միջնորդական հարթակ է, որ Ադրբեջանի խորամանկության եւ հայկական կողմի նախկին ռեժիմների մոտեցումներում արկա դավաճանության եւ գավառական ստախաղի խաղարկման խաղադաշտի էր վերածվել։ Հարթակ, որտեղ Հայաստանին եւ Ադրբեջանին հաշտություն բերելու արդեն ակնհայտորեն անհնար եւ ուտոպիստական գաղափարը հենց հայկական կողմի մեղքով հենց Հայաստանի դեմ էր աշխատել երկար տարիներ։ Եվ հիմա ավելի է աշխատելու, եթե այն շարունակի այլևս բացահայտ արհեստականորեն կենթանի մնալ։ Մինսկի խմբի համանախագահները կարող են շարունակել իրենց խաղաղասիրական գործունեությունը, բայց բանակցային որևէ երևույթ այլևս անհրաժեշտ է բացառել հայկական օրակարգից։ Եվ եթե առանց բանակցությունների հայ ժողովուրդն այնուամենայնիվ իր կյանքը չի պատկերացնելու, ապա բանակցել միայն Նախիջևանի, դաշտային Արցախի ազատագրման վերաբերյալ եւ այն էլ միայն քուր եւ արաքս գետերի անվտանգություն բերող մեր բնական եւ իրավական սուվերենության սահման հասնելուց հետո։ Ժամանակն է ուշքի գալու, եւ եթե չգանք, վաղը ուշ կլինի։ Եվ միևնույն է, մենք ապրելու ենք, եւ միևնույն է, մենք հաղթելու ենք։